Դոնալդ Թրամփը ամերիկյան շահերն է տանում առաջ։ Դոնալդ Թրամփի համար այս տարածաշրջանում Ալիևի հետ հարաբերությունների բանում ավելի մեծ բաժին կա հետաքրքրություն, քան Հայաստանի հետ։ Դրա համար եթե պետք է վերջնական որոշում կայացնի, երբ որ նստեն խորհրդակցությունների մասին քննարկելու եւ ասելու, նայելու է, որ է իրանց շահերը ամենալավագույնը բավարարում։ Վստահ եմ, որ թուրք-ադրբեջանական տանդեմը ունի ավելի շատ բան Թրամփին առաջարկելու, ինչի հիման վրա Թրամփի այդ ցանկությունները իրագործելու դա է մեջ է լինելու, այնպես որ այդտեղից էլ ասում եմ, ես տրամաբանում եմ։ Նայեք, ես շատ բան եմ կարդում, շատ բան եմ իմանում, քննարկում, նայում իրար հետ, բայց փորձում եմ այսօր երևույթների մասին խոսալ այդ մոտեցմամբ, որ ոչ թե բանում, այ կա փորձ եւ կա հիմնված երևույթներ։ Դոնալդ Թրամփի որոշումներ կայացնելը հիմնված է լինելու ամերիկյան շահերի վրա։